Կարապետ Չոբանյանը Հայաստանի առաջին գիտնականներ, որի անունը 1971 թվականին գրանցվել է Խորհրդային Միության Գյուտերի և Հայտնագործությունների Պետական Կոմիտեի Մատյանում, որպես թեր լարվածության երևույթը գիտական խոշոր հայտնագործության հեղինակի։ Կոմիտեի կանոնակարգի համաձայն գրանցումից 1 տարի անց հայտնագործությունը պետք է հաստատվեր, սակայն ցավոք սրտի քննարկումների, քննադատությունների ու վիճարկումների ողջ գործընթացը վերածվեց մարդու կյանք և նյարդեր մաշող բանականության ու բարոյականության շրջանակներից դուրս անհեթեթ մի պայքարի, որը տևեց 7 տարի շարունակ, և միայն 1978 թվականին կոմիտեն վերջապես հաստատեց հայտնագործությունը և Չոբանյանին հանձնեց թիվ 102 դիպլոմը։ Ճշմարտությունը հաղթանակեց, բայց ինչ գնով։ Ճակատագրական 1978 թվականը եղավ նրա բացառիկ անհատականության Կարո Չոբանյանի կյանքի վերջին կիսատ մնացած տարին։ Ամրության համար մարտնչող ժողովրդական տնտեսությանը օգուտ տալու պայծառ նպատակով հայրենասեր գիտնականը չդիմացավ խորհրդային ժամանակների անարդարությանն ու խարդավանքներին։ Իր չափազանց բարի, նուրբ, անմիջական ու շիտակ սրտի համար ամրության հաշվարկները չէր կատարել։ Նա ընդամենը 51 տարեկան էր։ Ջավախ աշխարհ, Քոթագին քանի ադամանդ, Ջիվանի, Վահանտերյան, Գրիգոր Վանցյան, Կարո Չոբանյան, ում ինչ մեր առջև կբացվի իր տեսակի մեջ եզակի մարդու, գիտնականի Կարո Չոբանյանի շքեղ կերպարը, տեղին ու երախտագիտությամբ ասենք, որ Ջավախքից սերված Վանցյան պատվարժան գերդաստանի Արցախյան ազատամարտի հաղթանակը կերտողներից մարտական խաչ առաջին աստիճանի ասպետ հարգարժան Սերգեյ Լորենցի Վանցյանի խոհ ու խորհուրդներից նրա բարի հոգուց ու կամքից ծնվեց այս տեսաֆիլմը, հայ մեծանուն գիտնականի արժանավոր զավակի հիշատակը վարման պահելու ազնիվ մղումով։ Կարապետ Սիրականի Չոբանյան, ծննդավայրը Ախալխալակի շրջան Գյուղ Կարծախ, ծննդյան թիվը 1927, փետրվարի 25։ Ջավախ աշխարհի լույս հորիզոնները գրկած են սիրուն, են կանաչ ու թովիչ սարերը, պատանի Կարոյի հոգում ու մտքում վառեցին այն մաքուր սրբազան մոմերը, որ հետո ջահեր պիտի դառնային գիտության ճամփեքին։ Ընտանիքը ուսումնառության նկատմամբ սեր ուներ ու բոլոր 8 երեխաները բարձրագույն կրթություն ստացան, շնորհիվ Սիրական հոր և իհարկե յուղաբեր տատի, ով գյուղից գնում էր ուսումը շարունակելու, պիտի անպայման անցներ Չոբնենց ժյուրիով։ Յուղաբերը քննում ու գնահատում էր պատմությունից, Սիրականը մաթեմատիկայից, ու ամբեկան էին այդ գնահատականները, ոչ մեկը ձեռնունայն չէր վերադառնում գյուղ։ Կարոն ավարտեց Երևանի պետական համալսարանի ֆիզիկա-մաթեմատիկական ֆակուլտետը, Մոսկվայի պետական համալսարանի ասպիրանտուրան, ակադեմիկոս Ռաբոտնովի ղեկավարությամբ պաշտպանեց տեխնացուական ատենախոսություն, նվիրված ոչ առազգական զողերի ծառման կայունության հարցերին։ 1954 թվականից Կարապետ Չոբանյանի աշխատանքային և գիտական գործունեությունը կապվեց Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Մեխանիկայի ինստիտուտի հետ, միաժամանակ դասավանդելով Երևանի պետական համալսարանում և հայկական գյուղատնտեսական և պոլիտեխնիկական ինստիտուտներում։ Կարո Չոբանյանի գիտական գործունեության պսակը դարձավ
Նրա հայտնագործությունը թեր լարվածության երևույթը, որը պաշտոնապես գրանցման ժամանակ միակ Նրանդրկովկասում և առաջինը ԽՍՀՄ-ում մեխանիկայի բնագավառում։ Կարո Չոբանյանի մասին կարելի է շատ երկար խոսել, կարելի է անմիջապես ասել բունյութի մասին և սահմանափակվել, բայց քանի որ ես երջանկություն ունեցել եմ նրա հետ շփվելու, առնչվելու, նրա ապրումները տեսել եմ, զգացել եմ, թերևս ես մի քիչ ավելի մանրամասը խոսեմ իր մասին, որպես մարդ, որպես հասարակական գործիչ, որպես գիտնական և որպես ջավախցի ընդհանրապես։ Գիտեք, ջավախցի լինելու հանգամանք այստեղ ես ուզում եմ առանձնապես շեշտադրել, որովհետև նրա մեջ մի տեսակ ջավախցու շիտակությունը մանկական պարզամտության նման հորդում էր մեջը։ Մի տեսակ անհաշտ էր, երբ որ անարդար բան էր տեսնում, և այդպես նա մնաց մինչև իր կյանքի վերջը։ Եվ երևի այդ դժվարությունները, որոնք ինքը ունեցավ ինստիտուտում, ունեցավ հայտնագործության գրանցման հետ կապված, նաև բնավորության հետ կապված այդ տեսակ շիտակությունից էր գալիս։ Որովհետև եթե մի քիչ ավելի դինամիկ լիներ, մի քիչ ավելի հարմարվող լիներ, այս ամբողջ ընթացքը, որ պիտի մեր մասին մենք պիտի հիմա խոսենք, բոլորովին այլ ընթաց կարող էր ստանալ, բոլորովին։ Աչոբանյանը զարգացնում էր նոր ուղղություն առասկականության տեսության մեջ, կենտրոնացուցիչների ուրեմն հետ կապված այդ գիտական ուղղությունը, և նա ստացավ ահագին արժեքավոր գիտական արդյունքներ, բայց ավաղ կյանքից շուտ հեռացա և նա չկարողացավ շարունակել, ավելի լայնածավալ դարձնել այդ հետազոտությունները, և բացի դրանից ամրապնդել իր իսկ ստեղծած գիտական դպրոցը, որպեսզի հետագայում ևս ինտենսիվ շարունակվեին այդ հետազոտությունները։ Որպես մասնագետ կարող եմ ասել, որ նա ավարտել է Մոսկվայի պետական համալսարանի ասպիրանտուրան, և մեզ մոտ Հայաստանը բերել նոր շունչ թարմություն։ Ուրեմ առաջինը ես կարող եմ ընդգծել մեր կուրսում առաջին անգամ նա կարդաց Նավաժիլովի բնագրությունը, առասկականության տեսություն, որը ոչ գծային տեսություն է։ Մինչև այդ համալսարանում կարդացվում էր ուրիշ կարգի առասկականության տեսություն, ավելի շատ ինժեներական հատումով, կտրվածքով, իսկ Չոբանյանը առաջինը խախտեց այդ սահմանը, և մենք հաղորդակից եղանք այդ արժեքավոր նոր հիմնագաղափարներին։ Եվ նրան մեծ ազդեցություն է թողել նրա աշխատասիրությունը։ Երբ էլ դուք գայիք, կտեսնեք, որ նա աշխատում է, կամ կարդում է։ Այդ տեսակետից արդեն ներկայացվեց Մխիթարյանի կողմից, որ նա ուներ շատ հարուստ գիտելիքներ տարբեր բնագավառներում, իրոք դա այդպես է։ Եվ պատահական չի, որ ես օրինակ ակամատեսն եմ եղել դրան, որ մեխանիկայի ինստիտուտում պատրաստող ցանկացած հատենախոսություն պետք է անպայման տեղյակ պայվեր Չոբանյանին, ոչ միայն տեխնացուական, ոչ միայն տեխնացուական, այլ նույնիսկ դոկտորական, նա ուսումնասիրում էր հիմնավորապես, և հիմնավորապես էլ դիտողություններ էր անում, շատ դեպքերում նաև այդ դիտողությունները վատեր են կալվում, բայց նա գիտության մարդ էր, չէր սիրում ինքը իր խեղճի դեմ այդպես գնալ։ Իսկ ինչն էր հայտնագործության կարևորությունը, որ մինչև հայտի գրանցումը Ուկրաինայի գիտությունների ակադեմիայի պրեզիդենտ Պատոնի առաջարկով Կարո Չոբանյանի միացությունների ամրության մասին գիտական թեման ներառվեց ԽՍՀՄ ժողտնտեսության պլանի մեջ, իսկ մեկ տարի հետո նաև Հայաստանի։ Բանն այն է, որ մինչ Չոբանյանի հայտնագործությունը համասեր մարմինների ամրության հարցերը սկզբնականորեն լուծված էին, սակայն պատկերը էապես փոխվում է, եթե գործ ունենք բաղադրյալ մարմնի հետ, որը ստացվում է տարբեր առազգական հատկություններ ունեցող նյութերի միացությունից։ Ճարտարագիտական շատ կառուցվածքներ և նրանց մասեր, և տեխնոլոգիական պատճառներով, և շահագործման ընթացքում ձեռք են բերում դեֆեկտներ, դրանք կարող են լինել միկրոճաքերի տեսքով, կարող են լինել
դատարկություններ, անհամասերություններ, խտացումներ եւ այլն։ Այդ դեֆեկտների շուրջը տեղի ունենում այսպես կոչված լարումների կենտրոնացում, կոնցենտրացիա, եւ այդ երևույթը խիստ ազդում է կառուցվածքների ամրության վրա, իջեցնելով ամրության սահմանը։ Ուրեմն այստեղ հարց է առաջանում, թե ինչպես վերացնել լարումների այդ կենտրոնացումը։ Ուրեմն այդպիսի աշխատանքներ եղել են մեխանիկայի բնագավառում, առողջականության տեսության բնագավառում, ուսումնասիրվել են դրանք, ուրեմն դառնում են տեսականորեն անվերջ։ Եվ դրա համար Չոբանյանը առաջինն էր, որ դրեց լարումների սահմանափակության հարցը, այն իմաստով, որ ինչպես ընտրել այդ տարբեր կոմպոնենտներից կազմված ուրեմն նյութերը, նրանց երկրաչափական և ֆիզիկական բնութագրիչները ինչպես ընտրել, որպեսզի նրանց տեղամասում լարումների կենտրոնացումներ տեղի չունենա։ Այդ երևույթ ինձ կոչվում է թեր լարվածության երևույթ, և որի համար Չոբանյանը ստացավ հայտնագործություն 102-րդ դիպլոմը, որը անդրադարձում առաջինն էր։ Մինչև Չոբանյանի հետազոտությունները այն կարծիքը կար, որ բաղադրյալ նյութերից միացումները որպես կանոն լավ չեն աշխատում, ավելի վատ են, քան այդ նյութերից ավելի թույլը։ Չոբանյանը իր արդյունքներով ապացուցեց, որ դա միշտ չէ, որ այդպես է, և իր տեսական հետազոտությունների արդյունքում նա այդ տերմինը մցրեց, թե լարվածության երևույթ տերմինը։ Այսինքն կարելի է բաղադրյալ նյութերը ընտրել այնպիսին և միացության այնպիսի երկրաչափություն, որի դեպքում այդ միացման մակերևույթի շրջակայքում լարումների մեծ կուտակումներ չեն առաջանում։ Իսկ եթե լարումների մեծ կուտակումներ չեն առաջանում, ապա այդ կետը գտնվում է, այդպես անվանենք, թե լարված վիճակում։ Նրանց համար չկար մշակված ամրության որևէ տեսություն։ Կարո Չոբանյանը այս հարցն ուսումնասիրեց և տեսական ու փորձարարական երկարատև հետազոտություններից հետո հանգեց բեռնավորված բաղադրյալ մարմնի միացման մակերևույթի եզրի թեր լարվածության երևույթի բացահայտմանը, որով հերքեց արմատավորված այն պատկերացումը, թե միացության տարասերությունը անվերջ մեծ լարումների առաջացման աղբյուր է միայն։ Կարապետ Չոբանյանի ծառայությունը, հայտնագործության բովանդակությունը ինչն էր։ Առազգականության գործակիցները և կցվանքի պրոֆիլի երկրաչափական պարամետրը կապեց իրար հետ։ Եվ այդ հավասարում ստացավ այդ պրոֆիլի, բան երկրաչափական պրոֆիլի և առանձին բաղադրյալ նյութերի ամրությունները որոշող գործակիցների միջև, և դա լուծեց այն տարբերակով, որ դա լարումները գալիս են, դառնում են 0 կամ փոքրանում են։ Սա փաստորեն բաղադրյալ մարմինների համար ամրության նոր տեսություն էր, ինչը մինչ այդ գոյություն չուներ։ Ովքեր այսօր չեն ընդունում հայտնագործությունը, կան այդպիսի մարդիկ, և այն մարդիկ, որոնց մի մասը այն ժամանակ եղել է, ապրել է, հիմա էլ կան նրանք, ասում են, որ դա չպիտի այդպես լինի։ Ինչու չպիտի լինի, հարցնում ես, որովհետև սա դասական մեխանիկայի բնագավառ է, և դասական մեխանիկայի ներսում հայտնագործություն չի կարող լինել։ Է, ասում ես, լավ, հիմա եթե կա, ինչպես անես, ասում ես, չի կարող, ընդեղ ինչ-որ մի բան այնպես չի։ Ընդվորում ընդդիմադիր դաշտը, պնդում է դրա վրա, մինչև այսօր այդ տեսակետին են, որ դա չպիտի լինի։ Եվ հավանաբար ինչ-որ մտավախություններ ունենալով, որովհետև ինքը մենակ էր արել դա, այն ժամանակ ընդունված էր ինչ-որ հեղինակների խումբ էին կցում, հավանաբար այդ իր ջավախքյան, այդ օղամտության պատճառը մտածես, ես արել եմ այս ամեն ինչ, ինչու այս հեղինակները լինեն։ Մտածում եմ, որ դե հիմա քանի որ ամեն ինչ այնքան լավ է, որ հնարավոր է այս ամեն բացատրել, ցույց տալ, մանավանդ հզոր ինստիտուտներ կային, որոնք հաստատեցին այդ փաստը, հզոր ինստիտուտներից երկուսի մասին ես ասեմ գոնե, Մոսկվայում կա էլեկտրաերակցման ինստիտուտ, որի տնօրեն իմիջայլոս մինչև այսօր կենդանի է, Պատոն Վարիս Եվգենիևիչ, մինչև այսօր 62 թվականից ակադեմիայի նախագահն է Ուկրաինայի, և ես երբ որ հետո այս գրքի մասին է խոսքը, երբ որ այս գիրքը գրում էի, պատրաստում էի, ես ուզեցի հետին մոտարապես 30 տարի հետո հստակության կարգի մահվանից հետո ես փորձեցի այդ մարդու կարծիքը երկրորդ անգամ ստանալ, որովհետև կարգի մասին գիրք է գրվում, այդ մարդը նույն բանը գրեց, ասեց, որ այո, ժամանակին եղել է, ես այդ ամեն ինչին տեղյակ եմ, ես իմ կարծիքը պահպանում, ես գտնում եմ, որ դա
երևույթ է, որը հայտնագոր իսկապես հայտնագործություն է եւ իրավունք ունի հայտնագործություն լինելու։ Կար նաեւ Մոսկվայի պետական համալսարանի մեխանիկայի ինստիտուտը, որտեղ կարող ժամանակ են ասպիրանտուրա անցել, այնտեղ մարդիկ կային եւ իր կարողությունները գիտեն եւ իր հայտնագործությունը շատ մանրամասն ուսումնասիրեցին։ Վերջ այդ 3-4 այստեղից էլ մի ինստիտուտ կար, մեխանիկայի, շինարական մեխանիկայի ինստիտուտ կար, կարծեմ այդպես էլ կոչվում է ինստիտուտը։ Այդ 3 առաջատար կազմակերպությունների ավելի շուտ տեղյակ այդ գործից հասկացող կազմակերպությունների կարծիքների հիման վրա ակադեմիայի բաժանմունքի քարտուղար Մխիթար Ջրբաշյանի ստորագրությամբ գրություն գնաց Մոսկվա, գիտությունների հայտնագործության կոմիտե, որտեղ այդ ամեն ինչը արվում, ձևակերպում եւ վկայական է տրվում, եւ դրանից հետո սկսվեց արդեն քաշքշուկը։ Այստեղից կազմակերպեցին, որ Ռուսմանը Ռաստովի համալսարանում ինչ որ մեկը հայտնվեց, որ իբր թե ինքը ավելի վաղ այդ երևույթը դիտել է, պիտի հիմա հեղինակակից լինի, հետո մարդիկ հայտնվեցին Մոսկվայի ուրիշ ինստիտուտներում, որոնք առարկեցին, որ դա չպիտի լինի, ինչպես մերոնց որոշ մեր պաշտոնյաներ, եւ այսպես այս գործը ձգվեց 68 թվականին առաջին անգամ ներկայացվեց գրանցման, 71-ին դա գրանցվեց որպես հայտնագործության հայտ 102-րդ համարով, եւ հայտնագործությունը հաստատվեց միայն 1978 թվականին, մոտավորապես 8 տարի։ Պատկերացրեք, մենք ունենք 2 շերտեր դյուրալյումին նյութից, որոնք իրար հետ միացված են էպոքսիդային խեժի միջոցով։ Գոյություն ունի ստանդարտ միացման ձև, այս առաջինն է, որը քայքայումը որոշակի ուժի տակ։ Այս երկրորդ նմուշը մի փոքր անկյուններին տալով համապատասխան թեկություն, այս երկրորդ նմուշի ամրությունը մոտավորապես 2 անգամ մեծացավ։ Իսկ երբ ներկայացրեց այդպիսի նմուշ փոփոխական կտրվածքով սոսինձը, ապա սրա ամրությունը սրա հետ համատած մոտ 3 անգամ մեծացավ։ Ընդունված է ճակատային զոդում։ Պարզվեց, որ եթե թեք անկյան տակ այդ զոդումը լինի, եւ ոչ թե անկյան, եւ միշտ կարելի է ընտրել այդպիսի, որ այդ կոնստրուկցիան շատ ավելի ամուր լինի, քան այնպես։ Նրա ստացված հավասարումներով հենց որոշվում են եւ անկյունները, կապված նաեւ նյութի հատկություններից, եւ միշտ կարելի ասենք կոնստրուկցիան ստեղծել ավելի ամուր։ Գործը հասավ մինչեւ Բրեժնևին, գործը հասավ մինչեւ վերահսկիչ տարբեր մարմինների, հաստատ 4 տարի հետո, 4-5 տարի հետո, եւ որևէ նոր լրացուցիչ մասնագիտական կարծիք չլինելով, հայտնագործությունը հաստատվեց։ Կարո Չոբանյանի հայտնաբերած երևույթը բացահայտվել է համապատասխան մաթեմատիկական խնդրի խոր տեսական հետազոտման հիման վրա։ Տեսությունն ասում է հետևյալը, որ եթե այն նյութը, որի առազգականության մոդուլը ավելի մեծ է, ավելի պինդ է եւ ու նրա միացման անկյունը, միացման մակերևույթն անկյուն ավելի մեծ է, ապա այդ կետը գտնվի թելարված վիճակում եւ հակառակը կոնցենտրացիա։ Այսինքն, եթե մենք վերցնենք այս 3 նյութերը, այս ձողերը, ծրենք եւ ինչքան էլ փորձեք ջարդել, չեք ջարդի։ Այսպես է։ Ուրուցիկ մասը դյուրալյումինը։ Խոսքը հիմնական եզրակացությունն այն, որ միշտ պետք է անկյան տակ ընդդեմ համապատասխան անկյուն։ Ուրեմն եթե դուք եւ նյութը եւ անկյունը ընտրելը, մենք կարող ենք ստանալ ավելի ամուր միացություն։ Սա շատ մեծ հնարավորություն է ակադեմիայի համար, մեծ հնարավորություն է մեր գիտության համար, որ նախ ակադեմիա գումար է գալիս, նախ ակադեմիա միութենական բյուջեից առաջին անգամ միութենական բյուջեն ակադեմիային ուղի գումար էր հատկացրել, բայց մերոնք այնպես կազմակերպեցին այդ ամեն ինչը, որ կարող են ոչ միայն թույլ չտվեցին այդ գործը անելու, այլ այնպես ստացվեց, որ նրան ինստիտուտից հանեցին, ձախողեցին այդ գործը, դա նաև դիտվում էր հավանաբար, դիտվում էր նաև հայտնագործության ճանապարհը փակելու միջոց։ Հայտնագործության գործնական կարևորությունն ու տնտեսական օգուտը պատկերացնելու համար ասենք, որ այն կիրառելի է բոլոր այն ոլորտներում, որտեղ անհրաժեշտ է 2 տարբեր նյութեր միացնել իրար։ Իսկ երակցման կարի գերբեռնվածության պատճառով աշխարհում տեղի են ունեցել խոշոր փլուզումներ։ Պատմությունը շատ վկայություններ ունի։ 1939 թվականին Գերմանիայում փլվել է
Բերլինի Դյուսելդորֆի մեծ կամուրջը 1940 թվականին Բելգիայում նույն ճակատագրին է արժանացել Ալբերտա Ջրանցքի վրայով գծված կամուրջը 1945 թվականին Ամերիկայում Ֆլորիդայի շրջակայքում գրեթե ջրարկման պատրաստ Լիբերտի նավը կիսվել է երկու մասի Նույն թերությունների պատճառով 1943-45 թվականներին աշխարհում խորտակվել է 4 նավ։ 1951 թվականի հունվարի 31-ին շահագործումից 4 տարի անց փլվել է Կանադայի Քվեբեկ քաղաքի կամուրջը ընդամենը 1 ավտոմեքենայի ծանրությունից։ Այս դեպքը նմանատիպ վթարներից խոշորագույնն է։ Նման դեպքեր իհարկե կարելի է շատ թվարկել։ Դե ուրեմն պատկերացրեք, մարդկության պատմությունը իր իսկ մարդու կողմից ստեղծած ամենատարբեր կառուցվածքներով, հզոր մեքենաներով, հազար ու մի մասերով, որքան անհրաժեշտ է նրանց ամրությունն ու երկարակեցությունը առաջին հերթին իր իսկ մարդու կյանքի ապահովության համար։ Իրեն վերջնախոսքում լուրեն ասում են, հանձինս Կարապետ Չոբանյանի Հայաստանում մեխանիկան ունի նոր ուղղություն, որը լրիվ նորույթ է մեխանիկայի ասպարեզում։ Հայտագործությունից հետո ամերիկացի մի գիտնական Վենս ազգանունով իմանալով հայտագործության պատմությունը հաղորդագրություն է գրում հետեպյալ բովանդակությամբ։ Շնորհակալություն միստր Չոբանյան, դուք մենակ արեցիք ավելին, քան իմ ինստիտուտը 25 տարում չկարողացավ։ Հայտնագործությունը Կարո Չոբանյանի 15 տարվա համառ աշխատանքի արգասիքն էր, որի իրականացման ու փորձնական աշխատանքների կատարման հարցում գիտնականին օգնել ու պաշտպանել են նրա աշակերտներ Ռաֆայել Ալեքսանյանը, Ալբերտ Խաչիկյանը, Ռոբերտ Շիրինյանը, Թորգոմ Արաքելյանը, Դավիթ Դավիթյանը, Ազատ Սարգսյանը և ուրիշներ։ Մեր սեղանին է Հանրագիտարանի գլխավոր խմբագիր, տնորեն, քիմիական գիտությունների դոկտոր Հովանես Այվազյանի մի հայտնագործության պատմություն գիրքը։ Մեր երախտագիտությունը հեղինակին, որ ամենայն մանրամասնությամբ մեզ է ներկայացրել գիտական հայտնագործության բացառիկ մի իրադարձություն, որ խոսում է խորհրդային գիտության ոլորտում բույն դրած բարոյականության մասին, ներկայացնելով հայոց գիտության ազնվական զավակի, որի կյանքի տխուր պատմությունը գիտական հանրությանը բավական լավ հայտնի է։ Այս պատմության առանձին դրվակներ ժամանակին արձանագրվել են զանազան փաստաթղթերում, դիմում բողոքներում ու հավաքված են Չոբանյանի գործը կոչվող հաստափոր թղթապանակում։ Առանձին նշանակություն ունեն ճանաչված լրագրող Մարգո Ղուկասյանի Չոբանյանի գործ վավերագրական վիպակը, տեխնիկական գիտությունների դոկտոր մեխանիկ Սամվել Գրիգորյանի Չոբանյանի գործը ակնարկը, ուր բավականին մանրամասն ներկայացվում է, թե ինչ է կատարվել Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի մեխանիկայի ինստիտուտում 4-5 տասնամյակ առաջ, բարոյական ինչ մթնոլորտ է տիրել խորհրդային տարիներին։ Իր այս ծավալուն հոդվածը գրելուց 10 տարի հետո, 1990 թվականին, Սամվել Գրիգորյանը ավելացրել է հետևյալ տողերը. «Մարդու մեջ մարդկայինը հաստատելու համար կարևորը ոչ թե ժամանակի ընթացքն է, այլ բարոյական բարձր սկզբունքների կենսագործումը։ Ինքնամաքրման հասնում են սոսկ կավությամբ»։ Խաղաղությունը միայն պատերազմի բացակայությունը չէ, խաղաղությունը մեր հոգու առաքինությունն է։ Իսկապես, որքան հաճախ, թեկուզ լրել այն, պատերազմում ենք մեզ շրջապատող մարդկանց, չկամեցող վերաբերմունքը կոտրելու համար, մեր արդարության, մեր ճշմարտության համար։ Ինչու, ինչի համար մենք չենք կամենում մեր դիմաց կանգնած մարդուն, ինչու չենք աջակցում, չենք գնահատում, չենք ոգևորում։ Խոսքը
նյութականի մասին չէ, այլ ավելի մեծ արժեքի, մարդու կարողությունների, մտքի լույսի, բասկի ուժի, սրտի սիրո գնահատման մասին է, որ մարդը կարողանա լիարժեք ցուցադրել իրեն շնորված Աստծո պարգևները։ Ինչու ենք նսեմացնում տաղանդավոր մարդկանց, ինչու ենք մեր վերաբերմունքով մարդու հոգու խիղճը վերածում խեղճության, ինչու ենք հալածում։ Միթե ինչ-որ չափաբաժին կա մարդու ապրելու ընթացքում, որ պիտի դիմացինի մակարդակի պատճառով տարապի, բայց չէ որ կան բացառիկ անհատականություններ, որոնց խանգարելով դիպչում ենք ազգի, երկրի, հայրենիքի արժանապատվությանը, նրա փառքին, զարգացմանն ու ճանաչմանը, մեր կյանքի ու աշխատանքի բոլոր ճակատներում։ Մարդու հաղթանակը դիմացինի պարտության մեջ չէ, մարդն առաջին հերթին պիտի կարողանա հաղթել ինքն իրեն, ինձ բախտ է վիճակվել հաճախ հանդիպելու մեծահամբավ աշխարհահռչակ գիտնական ակադեմիկոս Էմիլ Սամսոնի Գաբրիելյանի հետ, և գիտեք ինչ էր ասում. Մարդ ապրում է թեկուս խորը ծերություն, բայց այդ ժամանակը անցնում է շատ ակնթարթային։ Մարդ դա գիտակցում է արդեն հասուն տարիքում, երիտասարդ կամ մանուկ ժամանակ, նրան թվում է, թե ժամանակը անսահման է և անսպար։ Երբ որ մի քիչ մեծանում է, նոր հասկանում է, որ ժամանակը դա միայն մի ցոլք է ամբողջ այս տիեզերական չափանիշների մեջ։ Դրա համար այդ ցոլքը մարդ պետք է ձգտի գեղեցիկ վայել, որտեղ միևնույնն է, եթե դուք չարակամորեն ապրեք, նախանձեք, վատություն անեք մարդկանց, հրեշ լինեք, դաժան լինեք, թե լինեք գերագույն բարության մեջ ծփացող անձնավորություն, երկու պարագայում էլ ժամանակը թրջելու և գնալու է, կյանքը որպես մի ցոլք, վարվելու և հանգչելու է։ Մեր նպատակը ոչ թե մեր գիտության ռահվիրանների անունները շեշտադրումներով հիշատակելն է, որոնց արածն ու չարածը վնասել կամ օգնել են մեծ հայտնագործություն արած իրենց գործընկերոջը, նրա կյանքը վերածելով ճակատամարտի հանուն արդարության ու ամրության, այլ մեր միտքն ու հոգին միտված է բոլոր ժամանակներում փառքով հավերժ ապրող պահելու հայոց ազնվական գիտնական որդու, ջավախքից սերված զավակի, Կարապետ Սիրականի Չոբանյանի անունն ու հիշատակը։ Ամենամանր հարցերից մինչև ամենամեծ հարցերը, որքան ուշադիր էր, որքան պատասխանատու վերջին տարիներին, Մարաշում մեր փոքրիկ առանձնատանը ապրում էինք, ես քույրս և ինքը մայրս։ Ամեն առավոտ աչքը բացելուց հետո առաջին հարցը մորս էր ուղված. «Մամա ջան, ո՞նց ես քնել, ինչպես ես քնել»։ Ճիշտ ասած, շատ նախանձախնդիր էր մաքուր հայերենի, ոնց ասեցի, բայց ոնց չէր ասում ինքը։ Ինչպես ես քնել։ Ոչ միայն ամենքիս առանձին ուշադիր էր եղբայրս, այլև շատ ուշադիր էր, թե ով մենք միմյանց ինչպես ենք վերաբերվում։ Նա անգիր գիտեր բոլորի հոգսերը, բոլորի տխրությունները, ուրախությունները, և հնարավորին ես անում էր ամեն ինչ դուրս բերելու, եթե կան հարցեր, որ իր հնարավորություններ սահմանում է, օգներ։ Այդ հարցում նա անփոխարինելի էր։ Շատ ուշադիր իր մարդ էր, շատ ընկերասեր, և իր միջավայրում իսկապես նա մեծ հեղինակություններ, և որպես գիտնական, և որպես սկզբունքային մարդ։ Մենք բոլորս շատ ուրախ ենք և հպարտ, որ խմել ենք այն ջուրը, որը երկել է Աշուղ ջվանին, ու այդ աղբյուրից ջուր է խմել նաև Կարոն։ Հայ ժողովուրդ, ճանաչիր քո պատվելի զավակին, ճանաչիր, հիշիր ու հպարտացիր,
որի կարոտների վերջին շշուկները մնացին հերավոր Ուկրաինայի մայրաքաղաք Կիևի հյուրանոցներից մեկի օտար բազմոցին, իսկ մտքի լուսե նոր գաղափարները, ինչպես ինքն էր ասել, որի առջև ամրության իր հայտնագործությունը մանկական խաղ պիտի թվար, և որն անգամ չէր հասցրել թղթին հանձնել, թռան, հասան երկնի անդաստաններ, մի օր անպայման վերադառնալու հետնորդ զավակների աստղալույս աչքերով։ Անկասկած Կարոջ Հոբանյանի Ալվարդ Քրոջ որդին Վահան Քերոբյանը քերու թողած ժառանգությունով հպարտանալու և այն փայփայելու երաշխիքներ ունի։ Պատանի Վահանի բացառիկ ընդունակությունները դրսևորվել են Թուրքիայում տարիներ առաջ կայացած դպրոցական միջազգային Օլիմպիադայում, շահելով ֆիզիկայի գծով մրցանակը։ Ես քերուս շատ չեմ տեսել, 2 տարեկան եմ եղել, որ մահացել է, բայց արդեն 40 տարեկան եմ ու իմ ամբողջ կյանքը ողողված է այն ժառանգությամբ, որ ստացել եմ իրենից, իր արժեքային համակարգը, արդարության, սկզբունքայնության վերաբերյալ մոտեցումները։ Քերին մեր մեջ, մեր բոլորի, իմ եղբայրների, իմ քրոջ մեջ սերմանել է, իր կյանքով, իր գործունեությամբ սերմանել է, սեր ուսման նկատմամբ, սեր հետազոտելու, ավելին է իմանալու մարդկանց, բնությունը ճանաչելու։ Մենք բոլորս տեխնիկական կրթություն ենք ստացել ըստ երևույթին, կամ ուզեցել ստանալ ըստ երևույթին հենց այն պատճառով, որ ուզեցել ենք նմանվել քերուն, փորձել ինչ-որ կերպ հասնել իրեն։ Այսօր Վահանը, ես հարաբերություն ունենք մանավանդ Վահանը, դրսից միշտ առաջարկներ ստացել է, ավելի լավ աշխատանքների եւ այլ, բայց այդ հայրենասիրությունն այլ մեջ, մեր մեջ բոլորիս, որ այսօր մենք Հայաստանում ենք ապրում եւ աշխատում։ Նա եւ Մոսկվայից եւ հատկապես Կիևից ակադեմիկոս պատոնից բազմիցս հրավերներ է ստացել աշխատելու համար, նրան առաջարկելով շատ ավելի բարենպաստ պայմաններ, ավելի լավ մթնոլորտ, ավելի բարձր պաշտոն, բայց նա ոչ մի անգամ չի համաձայնվել։ Լուսեղեն էին Կարոյի կարոտները, թավիշ, զմրուխտ ջավախքից սերված, Տերյանի, Տերյանի քնարի լարերը նուրբ ու մաքուր սրտին առած, Ջիվանու կատնախպյուր մյուրոն թասով օծված, ու ով գիտե, քանի օրերի մեջ, ինչ հույս հավատով նրա սիրտը երգեց, ձախոր թորերը ձմրան նման կուգան ու կերթան, վհատելու չէ, վերջ կունենան կուգան ու կերթան։ Ձախոր թորերը ձմրան նման կուգան ու կերթան։ Նա շատ նամակների, միշտ նամակներ գրվել են Ղարաբաղի հարցի վերաբերյալ, Նախճևանի հարցի վերաբերյալ, եւ կան արդեն հայտնի մի քանի նամակներ, որոնք ստորագրել, ասենք, Պարուհի Սևակը, Վարդուհիսարյանը եւ դրանց մեջ նաեւ Չոբանյանը, եւ դա բարձրացնում է նաեւ այդ իրոք հայրեն ասել մարդու արժանիքները, ասենք նա միշտ մտածել է նաեւ իր ժողովրդի եւ բարոյության մասին ազնական օրինակ ցույց տալու, ու նաև ստակորեն բարձրացնելով այդ բոլոր հարցերը։ Իր հեռանալու պահին էլ չէինք պատկերացնում, թե ոնց պիտի ապրենք իրենից հետո։ Ինքը բոլորիս համար պահապան հրեշտակ է եղել։ Նա բարձր պաշտոններ չզբաղեցրեց, չունեցավ կոչում ու տիտղոս, սակայն բարոյակամային բարձր, աներեր հատկանիշները, առաքինությունը, ազնվությունը, արդարամտությունը զարդարում էին նրա պատվելի անձը, իսկ գանձերը հայրենիքն էր, Արմենուհի սիրառատ մայրը, հարազատները, ընկերները եւ այն կախարդական լույսը, որ կոչվում է գիտություն։ Լույսին ասենք, արի մեր տուն, հույսին ասենք,
մնա արթուն, լույս մեր մտքին, ուժ մեր բազուկներին, սեր մեր սրտերին։